ես կարծում եմ նաև լիազոր մարմինը, հատկապես ՊԵԿ-ը, պիտի անդրադառնա, որովհետև պարոն Պապոյանը այդպես էլ առնվազն ինձ համար չկարողացավ։ Ասեցի, ձևակերպումն է։ Հա, ձևակերպ, այսինքն ոչ թե սահմանը հատելու, այլ ձևակերպելու։ Այ ես ճշտեցի։ Նայեք, տեսեք, սա էլ է խնդիր առաջացնելու, ես հատուկ է ուզում հասկանամ, որովհետև ստեղ էլ պիտի ընթացակարգերը հստակ լինեն, ճարպիկները չլինի, էլի սահմանը հատեն, արագ բերեն, այնտեղ հերթեր են ձևավորվելու։ Մի սպասեք, որ գա պրոբլեմը, հետո մտածենք պրոբլեմների մասին։ Այո, հունվարի մեջ այդ 30 օրվա ընթացքում հերթեր են լինելու, որտեղ սահմանի վրա, օրինակ ինձ տեղեկացրել են, բազմաթիվ մեքենաներ կան, որոնք որ չեն ներմուծվել, սպասում են, ասենք օրինակ, չգիտեմ, հարևան, էս ինչ երկրում են, ինչ երկրում, էս ինչ տրանսպորտային հանգույցում, սպասում են, որ վերջնական տեսնեն ինչ է դառնում այս օրենքը, որ ներմուծեն։ Մեծ հոսք է լինելու, պարոն Պապոյան։ Տեսեք, այսօր դեկտեմբերի 15-ն է։ Ես ձեզ ասում եմ, որ ոչ թե գնացել եմ, տեսել եմ, եկել եմ, ինձ բազմաթիվ ոլորտի մարդիկը մեծ հոսք է լինելու, իսկ եթե սահմանահատումը չի, սահմանահատման դեպքում պարզ է, եկավ, հատեց, ֆիքսվեց։ Եթե ձևակերպումն այդ նշանակում է սահմանից պիտի գնա հատուկ մաքսային այդ կետում, այդ ավտոմեքենաների մաքսազերծման, պիտի գնա այնտեղ, այդ թղթերը տանի եւ այլն։ Չստացվի ճարպիկները եւ, ասենք, տենց վարժ մարդիկ արագ օգտվեն դրանից եւ հանկարծ այն մարդիկ, ովքեր որ ամենամեծ կարիքն ունեն այս աջակցության կամ այս արտոնության, իրենք դուրս մնան, սա կազմակերպական խնդիր է արդեն դառնում իր մեջ ռիսկեր պարունակելով։ Եւ նաեւ ընդհանուր առմամբ այս քվեարկությունների եւ այլնի հետ կապված, պարոն Թունյան, դուք եք այս արատավոր ուրեմն երևույթը բերել, անընդհատ, այսինքն շանտաժի, լավ, քվեարկել եմ ձեռնպահ, ես ունեմ, իմ խղճով եմ քվեարկել, ես ունեմ իմ համոզումը, քվեարկել եմ։ Հիմա դա դարձնել, ասենք, ինչ-որ թիրախ կամ, ասենք, չգիտեմ, մի մեծ մեղք, եւ բազմաթիվ բաներ կա, որ ես չեմ արել։ Իսկ ձեզ վերաբերելի է ձեր քաղաքական ուժին։ Հիմա ինչ անենք, ամեն անգամ սկսենք բուն օրակարգը թողնենք, սկսենք, ասենք, անցնել դու ես էս արեն։ Իսկ ինչ վերաբերում է 400,000, ասում եմ, շատ լավ է։ Իմ ասած իմաստը ոչ թե 400,000-ն է, ասում եմ, բայց ձեր հայտարարածը իմ համար օրենք չի, շատերի համար էլ օրենք չի։ Էս էի ասում, այսինքն deadline-ը, վերջնաժամկետը, որ հաշվում ենք, ասում եմ, օրենք ընդունելու, էս էր իմ տրամաբանությունը, չընդունեցիք դուք, շատ լավ, դուք էլ ունեք ձեր հիմնավորումը, բայց այդտեղ որևէ նեղանալու կամ ագրեսիվ դառնալու հիմք չկա, էլի, որ հիմա մի 5 անգամ իմ անունը ավելել տաք, վայ, տեսեք, ինքն է մեղավոր բոլոր այն դժբախտությունների մեջ, որ պատահում է ավտոմոբիլների ներկրման ոլորտում։ Դե շատ լավ, հա, հա ինչ։